Փաշինյանի եւ իր թիմի, այսպես ասենք, քաղաքական ավարտը շատ մոտ է։ Մենք երբեք չենք հանդիսացել այն քաղաքական ուժը, որը ուրիշի անիների տակ քարա դնում։ Եթե մենք սկսենք ուսումնասիրել, թե ովում հետ է եղել, կներեք արտահայտության համար, ովում տակ է եղել, ով ինչ պաշտոնը զբաղեցրել, հետո ինչ ասել, ես կգնում եմ մեզ համար, ու կա այսպիսի հարցը, կա պետականություն կողմից, կա պետականություն կորցնելու առաջ են կանգնել։ Այդ աշխարհակահական բորշը մեկն է սարքել, այդ բորշը ինքը ուտում է, բայց կներեք արտահայտության համար բոլորիս տամոքսում այնքան վատադաճ ու չի մարսում, որ բոլորն են հետ տալու դա։ Մենք կգնում ամբիցիոզ չենք իշխանություն վերցնել տեսանկյունից, մենք ամբիցիոզ ենք պետականությունը պահպանելու առումով։ Վստահաբար անտեր չենք թողնի հաստատ։